կապի։ Տատ ասում աստված կա, դպրոցում ասում են չկա, դու ինչ կասես, Բալա ջան, անկեղծ ասած անձամբ ես աստծուն չեմ տեսել, բայց պետքա որ լինի։ Արցախյան ազատամարտիկ գլուխ գործոցներից է Շուշիի ազատագնումը։ Մենք հավատացինք, որ կարող ենք հանկարելին անել։ Ինչ սխալներ արեցինք, ինչ կարող ենք անել և ինչ չարեցինք։ Աղդամի վերցած տարածքից հետ չպիտի քաշեին, մի քիչ էլ առաջ պիտի գնայինք, որ ավելի բարենպաստ պայմաններում գտնվեինք։ Արցախից տեղափոխվենք հոգևոր ոլորտ։ Շատ պարզ ու անկեղծ է ժողովուրդը, իր հետ պետք է անկեղծ խոսես։ Կա գրանցված 65 կրոնական կազմակերպություն։ Սա էլ լիբերալիզմ կոչված երևույթն է։ Եկեղեցին պետք է պետությունից, քաղաքական գործընթացներից անջատ լինի։ Միակ եզակի դեպքն է, որ եկեղեցին կարծես թե փորձել ու ուղարդել։ Առանձին հոգևորականներ մասնակցում են ցույցերին։ Ճիշտ եք համարում դա։ Թողենք ամեն մեկը իր խղճի համար։ Եվ ձեր կոչը համայն Արցախին ու հայրենի։ Ցավոտ ալեկտերը գալիս և գնում են։ Միևնույն է, կյանքը կշարունակվի։ Ամեն բան լավ է լինել։ Անպայման։ Սրբազան, մաթեմատիկական լավ տվյալներ ունեցող հայ լեզվի և գրականության մասնագետը, ի վերջո որոշում է դառնալ կուսակրոն քահանա և ավելի ուշ Արցախի թեմի առաջնորդ դարձակ։ Նախապատմությունն ինչպես։ Մի շտկում, ռուս լեզվի և գրականության մասնագետը, ավելի ճիշտ է։ Գիտեք, գյուղում, չադախլույում տատս, հորս մայրը ինձ և եղբորս հավատքի մեջ էր դաստիարակում, բայց սովետական դպրոցը, գիտեք, աթեիստական, մատերիալիստական, որ շփոթմունք առաջացրեց, և մի օր ես երրորդ դասարանի աշակերտ էի, պապիկիս հարցրեցինք, ինձ համար հեղինակություն էր, ազնվագույն արտասի պապի, տատ ասում աստված կա, դպրոցում ասում են չկա, դու ինչ կասես, ինձ համար կարևոր էր, քեսպես նայեց, ասեց, Բալա ջան, անկեղծ ասած անձամբ ես աստծուն չեմ տեսել, բայց պետքա որ լինի։ Ինձ համար շատ հետաքրքիր պատասխան էր։ Եվ 9-րդ դասարանը, երբ որ անցնում ենք Չերնիշևսկի և Հեգել, ինձ Հեգելը ավելի համոզեց։ Եվ ես մոռաց աթեիզմ, մատերիալիզմ, դուրս նետվեց իմ աշխարհայացքից, սկսեցի փնտրել փիլիսոփայական գրքեր, սկսեցի կրոններով զբաղվել, միստիկական ուսմունքներով, որը ի վերջո ինձ բերեց դեպի քրիստոնեություն, համոզեց, որ միակ ճշմարիտ կրոնը, ուսմունքը դա քրիստոնեությունն է, ես էլ դրան նվիրվեցի։ Ինչ է ձեզ համար Արցախը մասնավորապես և հայ ժողովրդի համար ընդհանրապես։ Գիտեք, Արցախը ինձ համար անձնապես, գիտեք, ինձ համար ոնց որ իմ զավակը լինի։ Մենք թեմը բացեցինք, արդեն 31 տարի էստեղ եմ, քո երեխատա, որին պիտի փայփայես։ Իսկ պատմական առումով, գիտեք, Արցախյան ազատագրական շարժումը սկսվել է Գանձասարի վանքից, Գաղտնի ժողովից 1687 թվականին, Գանձասարի Պետրոս կաթողիկոսից, հետո Հասան Ջալալը 1701 թվականին Գաղտնի ժողով գումարեց Իսրայելորուն ուղարկեցին, և մինչև այսօր էլ այս ազատագրական պայքարը շարժվում է։ Ինձ համար սա ազատության պայքարի խորհրդանիշ է, սա մեկ, երկրորդը, Լեռնաշխարհը, երրորդը, գենետիկորեն լավ պահպանված հայություն կա այստեղ, ավանդական կյանքով ապրող հայություն կա, սրա մեջ ես մեծ արժեքներ եմ տեսնում։ Արցախյան ազատամարտի գլուխ գործոցներից է Շուշիի ազատագնումը, որը դուք անվանել եք յուրատեսակ խաչակրաց արշավանք, որն էր մեր հաջողության հիմնական պատճառը։ Մեծագույն ցանկությունը փրկել Ստեփանակերտը և ընդհանրապես Արցախը, և ամենակարևորը, բոլորի մոտ հավատ կար, և վախի մահվա մասին ոչ ոք չէր մտածում, մահու կենաց պատերազմ էր, որ մենք միանանք Մայր Հայաստանի հետ, և այդ ոգին, այդ խիզախությունը և այդ անսահման հավատքը մեզ բերեցին և տարան դեպի իսկապես հաղթանակ և միացում Մայր Հայաստանի հետ։ Ձիկոյ արքայություն և զորություն և հարքավիտյան սամեն, ուղյա և հաջողյայի մեզ գործ ձեռաց մերոց, և պաշպանություն հավատո և հարինյաց և ազատագրումն շրջանի շուշվա, պայյա և պահպանյա
ստուպի պատվական խաչիվտ քոյի խաղության սարամանատարությունս ազգիս բանակահայոց Սեր Իսուսի Քրիստոսի եղիցին ձեզ ընդ մեզ ընդ ամենեսյանս ամեն Աստված օրհնի ողջությամբ ձեզ տանի դեպի հաղթանակ Եվ ես դա որոշեցի ճակատագրական բեկում պատերազմի տրամաբանության մեջ Մենք հավատացինք, որ կարող ենք անկարելին անել, Ադիբիջանի բանակտել հասկացա, որ կարող են լավագույն պայմանները ու նույնիսկ պարտություն կրել։ Ինչ սխալներ արեցինք, ինչ կարող էինք անել և ինչ չարեցինք։ Գիտեք, այսօր միգուցե հեշտ է խոսել, ինչն էր սխալ, ինչ չէր սխալ, որտեղ պայմանները շատ ծանր էին, ռեսուրսները շատ քիչ էին և գիտեք, հիմնականում ես կարող եմ վստահորոսել, ամեն ինչ հիմնականում ճիշտ է եղել։ Հա, այսօր կարող են ասել, ասենք, Միր Բաշիրից հետ չպիտի մեզ քաշեին, Հորադիզի Կայարանից հետ չպիտի քաշեին, Աղդամի Վերցած տարածքից հետ չպիտի քաշեին, ասում են, եթե կարողանենք մի քիչ առաջ պիտի գնայինք, որ ավելի բարենպաստ պայմաններում գտնվեինք, Ու մեզ համար հեշտ է խոսել, բայց մենք գիտենք ինչ բանը բանակցություններ, ինչ բաներ են ճշումներ, այնպես որ ես կարծում եմ, որ հիմնականում ամեն ինչ ճիշտ էր։ Դուք եղել եք առաջնագծում, ինչ էիք զգում այդ ժամանակ։ Նախ ես ինքս 101%-ով հավատում էի, որ պետք է հաղթանակ ունենանք, ուրախանում էի, երբ որ տեսնում էի կամ շոփում էի առաջին գծում մեր զիվորների հրամանատարների հետ, հիանում է իրանցով, պարս տղաներ էին, ոմանք ռազմական կրթություն էլ չունեին, գիտեք, մեծ մասը, բայց բոլորն էլ նավիրյալներ էին, ամեն մեկը պատրաստ էր ամեն ինչ անելու հաղթանակի համար, ազատության, ազգի համար, սա ինձ հիացնում էր, և ես ուրախ եմ, որ հազարավոր մարդկանց հետ ես հանդիպեցի, և տեսա մեր ազգը լավագույն կողմից, ասպետական կողմից, ինչի մասին փոքրից էլ երազել եմ։ Եվ ես դրա ականատեսն եղա և ասում փառք եմ տալիս։ Արցախից տեղափոխվենք հոգևոր ոլորտ։ Ինչ ունենք այստեղ ներկապային։ Այստեղ ունենք մի շատ լավ ժողովուրդ, ու շատ պարզ ու անկեղծ է ժողովուրդը։ Իր հետ պետք է անկեղծ խոսես, ուղիղ, շիդակ։ Ինչն էլ մատուցես, սպունկի պես յուրացնում է։ Մեր ժողովուրդը մի լավ բան գիտեր։ Երբ որ շարժումը սկսվեց, առաջինը բացվեց Արցախի հոգևոր թեմը։ Բացվեց։ 60 տարի մեր հոգևոր ժառանգությունից բռնի կերպով կտրել էին։ Սա և աթեիստական, սովետական ճնշումն էր։ Գումարած Ադիբիջանի կրկնակի եռակետ ճնշումն էր, ազգային առումով։ Եվ մենք ժողովրդին վերադարձնում ենք մեր պապենական, իրենց պապերի հոգևոր ժառանգություն, որը իրենք կարոտով և սովով սպասում էին և սպասում են միջև այսօր, և մենք դա վերադարձնում ենք։ 3 միլիոն բնակչություն ունեցող երկրում կա գրանցված 65 կրոնական կազմակերպություն։ Դե, սա էլ լիբերալիզմ կոչված երևույթն է, ժողովրդավար երկիր հաստատելու, ապացուցելու աշխարհին, բայց ես կարծում եմ դա մի քիչ չափից ավելի ճոխություն է։ Չի խանգարում արդյոք կրոնական մյուս կազմակերպությունները եկեղեցու գործերին։ Ինչ որ չափ, այո, ինչ որ չափ խանգարում են, բայց մենք պետք է մտածենք, որ մեր ազգը հիմնականում հայ առաքելական եկեղեցու զավակը, և մենք միասին մեր ժողովրդի հետ լավագույնս պետք է կատարենք մեր առաքելությունը։ Մենք մերը, ճշմարիտը, պատմականը, նախնականը պիտի պահենք աչքի լույսի պես։ Ըստ ծամանադրության Հայաստանյան առաքելական Սուրբ Եկեղեցին պետք է պետությունից, քաղաքական գործընթացներից անջատ լինի։ Ինչ է սա նշանակում, ինչ պետք է անի եկեղեցին, ինչ չպետք է անի։ Ու գիտեք, ծամանության մեջ մենք աշխարհիկ երկիր ենք, սա կրոնապետական երկիր չի, և ես փոքրուց ինչքան գիտեմ, դեռ Վազգեն Կաթողիկոսից սկսած, եկեղեցին երբևիցե չի մասնակցել քաղաքական ընտրություններին։ Այսինքն քաղաքացիները, հոգևորականները գնացել իրենց ձայնը տվել են, բայց եկեղեցին չի փորձել ուղղել
այ զանգվածին, այն զանգվածին, որովհետև համարում ենք բոլորը մեր հոգևոր զավակներն են։ Եվ մենք հրապարակավ իրավունք չունենք մխրճվելու ընտրությունների մեջ։ Չես կարող ասել, այ զավակը վատն է, այ մյուսը լավն է։ Ես 90-ականներին թվականին միակ դեպք եմ նկատել, երբ որ Ալեքսի Պատրիարքը Ելցին եւ Ժուգանով կոմունիստների պայքարեր գնում, այդտեղ որ Ալեքսի Պատրիարքը ասաց, մենք հոգնել ենք աթեիզմից, կոմունիստներից, սիրելի հավատացյալներ, ձեզ եմ դիմում, այսինքն հասկանում էր, որ պետք է կոմունիստերին ընտրել, նորից չգնանք դեպի աթեիստական երկիր, միակ եզակի դեպքն է, որ եկեղեցին կարծես թե փորձել է ուղարտել, բայց հայ հրակելական եկեղեցին երբևիցե չի մխրճվել։ Սրբազան հաճախ ականատես ենք լինում, երբ առանձին հոգևորականներ մասնակցում են ցույցերի։ Ինձ թվում է, թե իրենք համարում են, որ իրենք նաև քա առաջերթին հայ են եւ քաղաքացի են։ Ճիշտ եք համարում դա։ Թողենք ամեն մեկը իր խղճի համար։ Ես անում եմ այն, ինչ որ ես եմ գիտակցում կամ ընկալում։ Հայոց եկեղեցու պատմություն առարկան, երբ մտավ դպրոցներ, կրկին աղմուկ բարձրացավ եւ դպրոցներից հանեցին, կրկին աղմուկ բարձրացավ։ Հայաստանում գրանցված 65 կրոնական կազմակերպություններից թերևս շատերի երեխաները սովորում են դպրոցում, որոնք նաեւ պարտադրված սովորում են այդ առարկա։ Սա բռնություն համարվում է, արդյոք սա բռնության տեսակ համարվում է։ Հիմա դες ուրիշ ձև հարցը տամ։ Պետական լեզուն հայերենն է, չէ՞, Հայաստանում։ Ունենք ոչ հայեր, որոնք պարտադիր հայերեն պիտի սովորեն։ Բայց մարդ ազգությամբ հայ չի, չէ՞։ Ինչու է հայերեն սովորում, չէ՞, դպրոցում։ Ինչու է հայ ժողպատմություն սովորում, ինքը ռուսա, լատիշա, ուկրաինացի է, ինչու։ Կա պետական ծրագիր, ինչու բոլորը պիտի բանակում ծառայեն։ Մարդ կարող ասել, ես հույն եմ, օրինակ, ինչու պիտի հայոց բանակում ծառայեմ։ Կա պետական ծրագիր, ընդհանուր պետության կողմից։ Եթե դու քաղաքացի ես, դու քո պետական ծրագրերով անցնես, լինի դա դպրոց, լինի դա բուխ, լինի դա զինակոչ, բոլորս ենթարկվենք այդ օրենքներին։ Նաև հարցս վերաբերում է նրան, որ Հայաստանի Հանրապետության օրենքով նաև հայ առաքելական եկեղեցին որպես կրոնական կազմակերպություն է գրանցված, այս պարագայում, եթե մյուս կրոնական կազմակերպությունները ունի առանձնահատկություն, չմոռանաք, տիտղոսային կրոնն է, և մեր ժողովուրդը 95% հայ առաքելական եկեղեցու զավակն է։ Մարդիկ, եթե դպրոցում այդ տարական քրիստոնեական գիտելիքները ստանում են, մենք չենք ասում եկեք հայ առաքելական եկեղեցու զավակ եղեք, առի գիտություն։ Ոնակ ես չէի ընդունում աթեիզմը, բայց աթեիստական առարկաներ և փիլիսոփայություն անցնում էի և 5 էի ստանում։ Ստիպված, պիտի քննություն տայի, թեև ես դա չէի ընդունում։ Դե բայց պետական ծրագիր, դա պիտի սովորես հանձնես։ Չգիտեմ, քաղաք էկոնոմիկա է, դու չգիտեմ, աթեիզմի առկաներ, դիալեկտական մատերիալիստական ուսմունքներ, չի սիրելով, բայց աստում ազնում էինք։ 100 ամյակներ շարունակ պետություն չունեցող ժողովրդի համար մեծ հաշվով պետության դեր կատարած եկեղեցին, ինչ դեր ունի այսօր պետության պետականության պայմաններում։ Եկեղեցին, այո, ինքը հոգևոր պատասխանատուն է, ինքը պետք է հսկի հոգևոր բարոյական մակարդակը, ազդվություն, մակրություն, հավատք, հայրենասիրություն, ազգասիրություն, ավանդական արժեքների կարող եւ պահողը պետք է լինի։ Սա է մեր եկեղեցու դերակատարությունը։ Շատ ենք շեղվել մենք բոլորս ազնվությունից, արդարությունից։ Շեղվում ենք, որտեղ ամեն մարդ կատարյալ չի ցավոք սրտի եւ հաճախ մեղքի մեջ են գնում։ Բայց եթե հավատքը զորացնի, հավատքը արգելքը հանդիսանա, որ մարդը շեղվի, դրա համար հավատքը պետք է խոր արմատներ ունենա, զսպանակի դերում լինի։ Դիակիզման վերաբերյալ օրենքի նախագիծը եկեղեցին կտրուկ արձագանքեց եւ ասեց, որ դա անընդունել է։ Ինչու՞։ Ասեմ ինչու՝ վերջին օրը բոլորը պիտի մարմիներով հարություն առնեն, եւ ուրա մասունքներդ փոշի է դարձել, կամուն եք տվել, ուզում եք հարցը լուծեք, տարածքեք, ուզում ապահովեք, այս նույն մեկ հոգու որ թաղում եք, 3-4 մետր փորեք փոսը, 8-9 հարկանի թաղում արեք, ինչպես հնագույն վանքերում ա եղել, 8-10 անգամ հողը կարող եք խնայել։ Տեղի ունեցավ Արցախի ընտրություններ, ինչ ընտրություններ էր սա ձեզ համար,
որտեղ պայքարում էին բացարիք թվով 14 նախագահի թեկնածու կար։ Սա մեզ համար աննախադեպ էր, որ այդքան շատ թեկնածու ունենք, բայց այն խոսում է նրա մասին, որ իրոք ժողովրդավարություն ունենք, ցանկացած մարդ, որ ունի հասուն տարիք, իրանք ունի իր թեկնածությունը առաջարկելու, նույնիսկ քաղաքական թիմ չունենալով հանդերձ։ Սա խոսում է ժողովրդավարության մասին։ Դա մեր հերթական ընտրություններ, բայց մի բացառությամբ եւ ազգային ժողովի պատգամավորները եւ նախագահը նույն օր ընտրեցինք։ Սա առաջին անգամն էր, որը մի քիչ դժվարություն է բերում իր հետ, իհարկե, եւ ասեմ ձեզ, որ մրցակցային պայքար էր։ Լավա, որ ուղի եթերով ցույց էին տալիս, ամեն ինչ աչքով տեսնում էր, ինչպես այս ամենը ընթանում, հաշվի առնելով, որ կորոնավիրուսը վտանգը կար, անվտանգության այդ համալիր միջոցները ձեռնարկեց իշխանությունը, լավ կազմակերպեցին, որ ապահովեն մարդկանց անվտանգությունը։ Նորմալ թափանցիկ ընտրություններ էին, եւ իսկապես մեր ժողովրդի իրական պատկերը ցույց տվեցին այդ տոկոսները։ Իրոք այդ խճապատկերը շատ հստակ էր արդյունքներով, բայց հիմա մենք դժվար պետք է ունենանք նախագահի երկրորդ փուլ, որտեղ առաջին փուլով չավարտվեց։ Սպասենք ապրիլի 14-ին, տեսնենք թե ինչպես կընթանա այդ երկրորդ փուլը։ Այս օրերին, երբ որ ամբողջ աշխարհը պայքարում է համաճարակի դեմ, հակառակորդը շարունակ կրակում է թե Արցախի սահմաններին եւ թե Հայաստանի սահմաններին, ունենք վիրավորներ, ունենք նույնիսկ քաղաքացիներ, ովքեր վիրավորվել են։ Սա ի՞նչ է։ Սա Ադրբեջանի քաղաքական ռազմական ճնշումն է մեր ազգի նկատմամբ։ Իրանք երբևիցե հաշվի չեն նստել, թե իրանք քանի զոհ պետք է ունենան, որովհետև մենք ստիպած ենք լինում այդ կրակահերթերը մարել։ Իրանք էլ են վիրավոր կամ զոհ ունենում, իրանց համար 10-20 հոգի զոհի հաշիվ չէ։ Եվ սա ասել են իրենց թղթակիցները, մեր թղթակցի պատասխանին, որ իմ մոտիկ ընկերն է, ասել է՝ լավ հիշեք, 30-40 զոհ կունենանք, մեզ համար նշանակություն, դուք հայրդ մի զոհի համար դա ձեզ համար մեծ գինա և ողբերգություն է, այդ դրա վրա պետք է մեր իշխանությունը Բաքվի պետք է ճնշի։ Իրանք էլ դրանով փորձում են ասել, մենք զենքի ուժով պետք է իրենց հարցը լուծեն, այսպես ասեմ, իրենք շարունակում են ռազմատենչ քաղաքականություն արտաքին, մենք կողմնակից ենք խաղաղ լուծմանը, իրենք ոչ, եւ սա պետք է հաշվի առնենք, ում հետ գործ ունենք, ինչի հետ գործ ունենք, դրա համար եմ ասում, իրատեսը պետք լինել։ Եվ ձեր կոչը համայն Արցախին ու հայությանը։ Աստված բոլորիս առողջ պահի, խնդրում եմ զգուշ եղեք, կանոնները պահեք, այնինչ որ իշխանությունը հարահանգում է ժողովրդին, մեկ բանակի պես, զինվորի պես պիտի պահենք, պահպանենք մեր օրենքները։ Սա մեր անվտանգության հարցն է։ Երկրորդն էլ, խուճապի չմատնվենք։ Գիտեք, այդ ցավոտ ալեկտերը գալիս եւ գնում են, միևնույն է կյանքը կշարունակվի, բայց թե ինչպես կշարունակվի, մեզանից է կախված։ Եվ ես կարծում եմ, որ ամենակարևորը մեր ազգի համար դա միասնականությունն է։ Մենք երբ որ միասին ենք, միասին հեշտ է ամեն ինչ հաղթահարել եւ դիմակայել, այնպես որ մեզ սա է պետք, սեր, հույս եւ միասնականություն։ Ամեն բան լավ է լինելու։ Անպայման շնորհակալություն ձեզ էլ։